Հարաձես։ Բարև ձեզ։ Շնորհակալություն։ Ողջույն երկրի հերոստատիտող։ Ողջույն Հայեր ջան, իդեպ մեզ դիտում են եւ ողջունում են մեր հաղորդաշարը եւ շատ ուրախալի է այդ փաստը։ Եվ փաստը։ մեզ լացեք Facebook-ում, մեզ անպայման լայքել մեր էջը եւ իհարկե մեր հրապարակումները եւ ակտիվորեն մասնակցել նաեւ բոլոր քննարկումներին։ Իդեպ դիտելու հետ կապված վերջերս հանդիպեցին Վաղեմի ծանոթներից մեկին, ինչպես ասում եմ, հրաշալի մի անձնավորություն, դեպ բավական հանրային անձնավորություն, շատերը կհիշեն ու հենց շատերն էլ կսիրեն այդ անձնավորությունը, ես հիմա անուն չեմ հրապարակի, բայց անուն չասեմ։ Բայց նրան առաջարկեցի, որ մեր հաղորդմանը մասնակից լինի, մեծ սիրով համաձայնեց, դա իհարկե այսպես զրույցի ընթացքում, բայց այ հետաքրքիր է, որ հայ հենց հիմա անպատրաստից ոտքի հյուրընկալել, մեզ կընդունի ինքը թե չէ։ 3000 դրամն այստեղ է, մենք այստեղ ենք, նկարողությունն այստեղ է, մեզ ինչ է խանգարում գնալ։ Իդեպ դուք էլ հեռուստատողներ տեսնենք կհիշեք նրան արդյոք թե ոչ, տարիներ են անցել, չէ՞։ Փորձենք տեսնենք այս ամենից ինչ կստացվի, մեզ կվռնդեն, թե հյուրընկալ կերպով կընդունեն։ Ոյ, ես վերելակը ինչի չի աշխատում։ Սուրայ մարդ։ Վայ, քշվեցինք, սպասի մի հատ կողնորոշեմ։ Բայց հաստատ ես դուրս։ Այս դուրնա։ Հաստատ։ Հա, սպասի մի հատ շունչ կաշեմ։ Ծեծի։ Հա, փորձի։ Զանգ կա։ Հա, զանգը դուր։ Զանգը չի աշխատում, ոչ լիֆտն աշխատում, ոչ զանգը։ Բարև ձեզ։ Բա։ Դեր մոտ ոչ զանգն աշխատում, ոչ վերելակը։ Բարև ձեզ, կարելի է։ Եկեք ներս։ Այ անջան։ Լավ է իմացար, որ գալու եմ։ Բարև ձեզ, մեզ կնդրեք ներ խուժման համար։ Հիմա սաղ կբացատրենք։ Եկեք ներս։ Համեցեք երեխեք ջան, հա ջան։ Անջան, որ դու սպասում էիր ինձ, թե։ Դե դու ինձ երբ էր ասել էիր, որ պետք է գաս։ Չէ, բայց ես միշտ պատրաստ եմ, ինչու, որովհետև իդե փոքր աղջիկս այդքան փոքր չի, բայց ինքը սիրում է առավոտյան իր զավտրկը, այսինքն նախաճաշը, հետո ճաշը արդեն ես ու ամուսինս պետք է ունենանք, այնպես է որ Միջ մենք կանցնենք բու պրոցեսին եւ մեր առաջադրանքը ձեզ կներկայացնենք, ես հեռուստայապահներին ուզում ասել մեծ սիրով, որ մենք այսօր հյուրընկալվել ենք Գևչուի Անետ Շարյանի Երգի պետական թատրոնի ամենաառաջին Այո, առաջին սերունդ սերնդի ներկայացուցիչ, անցել են տարիներ հայլուն ոսկե ձայներից Մենք մեկը հիշեցինք իհարկե քիչ առաջ, բայց ասիկ հետարքիր է հեռուստատողները կհիշեն Այո, շատերը կհիշեն, Համոզված եմ, որ շատերը կհիշեն, կհիշեն։ որտեղ կարելի ասել տարիները ձեզրոք չեն ազդել Հա, մերսի։ Կարելի ասել Եվ իհարկե Նույն գեղեցկուհին է Անահիտը Ուրախ եմ, որ տեսնում եմ ձեզ, որտեղ Սիրունը այսպեսի հետաքրքիր հաճելի հանդիպում եւ չգիտեմ դիտել եք մեր հաղորդումը թե ոչ, Մարիան ասաց որ դիտել եք այո, դիտել եմ եւ Այս ծրարը ձեզ ծանոթ է երևի, այստեղ շատ գումար չկա, բայց կա մեր նվազագույն սպառողական զամբյուղին, $1000 եթե մեր Հայաստանում նվազագույն սպառողական զամբյուղը Խորհուրդներում ինչ կա չկան է շատ հետաքրքիր բաներ, հետո մարդկանց տանես այդ ամեն ինչը Վայ անես լավ բայց ինքը իջնեք մաղթանքի նման է հնչում Ուրեմն Հայաստանի Հանրապետությունը նվազագույն սպառողական զամբյուղը մեկ հոգու 61000 դրամ է Ըստ օրերի եթե բաժանում ենք 2000 դրամը եւ 1000 էլ հեռուստաընկերության կողմից արդյունքում 3000 դրամ ենք այստեղ դրել Եվ 3000 դրամը մենք միշտ հանձնում ենք սիրով մեր հաղորդման հերոսներին, այս անգամ ձեզ, եւ ուզում ենք Միշտ չենք այո մի օրից։ Այո, մի օրի։ Ես մի քիչ սխալ եմ ասում միշտ, բայց լավ է։ Մի հալի ենք, հա? Դա ֆոլկլորային չենք, մի հալից չենք, մի օրից չենք։ Անե ջան, կներեք եւս մեկ անգամ ներխուժման համար։ Ոչինչ, դուք եք կներեք մի քիչ վիսպարյա ինչ որ բան պատրաստել էիր, որովհետեւ մենք չենք էլ Չէ, հասցրել բայց ասենք նախաճաշ, ճաշ եւ ընտրիկ պիտի պատրաստեք 3000 դրամի Ինձ համար սահմաններում։ խնդիր չի, երբ որ ես ամուսնացա, իհարկե շատ բան չգիտեի, միշտ Տնտեսող եք, հնարամիտ։ մայրս ասում էր, «Վայ, բալա ջան, որ դու ամուսնանաս, ինչ ես անում, դու անգամ ասեղ թերեր չգիտես, այս չգիտես, այն չգիտես», բայց փառք Աստծո, սովորեցի, անում եմ քիչ-քիչ, մինչև հիմա էլ արդեն կարելի ասել մի փոքր պովրական այդ իմ հմտությունները Դուք մեզ զարմացնում եք, որ չասեք, ինչ 3000, ոնց ենք տեղավորվելու, Չէ, 3000-ով իմ նման, ասենք, տնտեսուհիները հաստատ կտեղավորվեն։ Կեցեր մեր հայուհիները տնտեսող, հնարամիտ, իդեպ, Facebook-ան էջով միացեք մեզ, կներկայացնես Աղջիկներ կան, որ երիտասարդ, որ շատ լավ արդեն իրանք հմուտ են
այդ գործում, այնպես որ Կին չեն դառնում, էլի չէ կին ծնվում են, կինը ինքը մի տեսակ Ես բան է։ օրինակ չեմ միջև ամուսնանալ ասում եմ ես ոչ բան այդպես չգիտեի, չնայած շատ էի սիրում գուրման եմ եղել միշտ էլ, չեմ կարող թաքցնել, բայց Անմահացնենք մեր հաճելի հանդիպումը տարիներ անց։ Այս։ Դե ինչ անցնենք գործի։ դավացի Իսկ ինչ ունես պատրաստ։ Մի տեսակ մենք այսպես սառը ցնցողի նման հայտնվեցինք։ Նախաճաշ։ Ու հավանաբար այսպես է, ես ամեն ինչ պետք է ձեռքիս տակ ունենամ, որ կարողանամ ինչ որ մի Նախաճաշել եք անշուշտ առավոտյան։ Նախաճաշ- Հաջողվում է օրվա մեջ 3 Մի անգամ փոքր սնունդ արել եմ ես, դե կարեն այդքան չի սիրում, ինքը թվորը գա, այսինքն ոնց են ասում, կատնաշոր։ կատնաշոր։ Հա դե տворը գա, հա, Որը ես արդեն այսպես լավաշով եւ մի փոքր ելակով կարելի է ասել իրեն սմյուզ բան եմ սարքել ու Բայց իր մեջ պիտի է։ եկեք բացատրենք եւ ցույց տանք հերոստատողներին։ Սա առաջին դեպքն է, Տեսա, երբ նախաճաշը չենք պատրաստելու հիմա։ Թե որովհետև մենք Մի փոքրել այսպես պատահական եկանք։ Մեզ թվաց այսպես Քանի որ իրենք շատ են սիրում քաղցել, բայց ես հիմա այդքան կողմնակից չեմ ոչ աղի տվորը։ Տաքսա լավ աշա, ան։ լավաշ, մեջ ինչի։ Մի քիչ գեղեցկություն տանք, այսպես կարծում եմ, հա։ Ճիշտ եմ անում, ջազվի եմ անում։ Ջազովի ստանդարտ։ Ջազովի ստանդարտ։ Երկում ես պատրաստելիս, թե չէ։ Այսօր Չընդհանրապես։ Ընդհանրապես Շաքարի համարը փոշի։ երկում եմ, ձենս գցում եմ գլուխս կարն ասում, Լավ, այլի սկսեցի։ Ճակարի փոշի։ Մեզ բացատրեք ինչ է թաքնված լավաշի մեջ։ Կատնաշոր, բայց կիլոգրամով, չէ, գրամով եմ ես վերցնում, դե այդպես ավելի ինքը հետարքիր է, թարմոր լինում է։ Լավաշը, կատնաշոր, կատնաշոր եւ մի փոքր ջերոցի մեջ տեղադրել եք։ Չէ, Մի հատ ինքը ես փոքրիկ ստոմբան, թավայի մեջ ես Տապակել եմ։ տապակել եմ։ Սելերստատողներ, քանի որ արդեն պատրաստ է, այս նախաճաշել են Սոուսը նայեք։ Նայեք, սոուս էլ այնտեղ կա փաստորեն։ Вот у нас и соус, ես փոքր ամանի մեջ եմ ուզում դնել մեծ ապսեի մեջ, որտեվ իրանք սիրում են տեսնիքից։ Հա, կլուբնիկա է։ Կատնաշորը լավաշով տապակել եք, Այո։ Ելակ է, ահա։ մի փոքր ելակի սոուս եք վրան, հա։ Հիմա դուք ինքներդ եթե սիրում եք, որը որ Չէ, սա վերջում է արվում, սա վերջում է արվում։ Հիմա կարող եք ուղղակի դուք անել։ Կարող են չանել։ Ֆորմատից դուրս կարելի է ուտել այս սիրելի։ ամեն ինչը։ Ես համ ուտել, բայց ես իմ օգնությունը ինչ եմ անում, մի հատ Այսինքն դասակ։ Ինքն է կարող ուտել, ինքն Այս բանն եմ անում, սոկն եմ անում։ Սոկը։ Գեղեցիկ։ Անետ ջան, եւս մեկ անգամ ես ուզում Բայց ծորում ան։ հերոստատողներին բացատրենք։ Պիտի ծորա, բավական։ Կատնաշորով լավաշը տապակել ենք աստորեն թավայի Դե մեջ։ կատնաշորի մեջ ես այսպես իրան խառնեցի։ Նախորդ ես մի փոքր շաքարավազով տաքացրել եմ սա։ Ելակի Չեմ էլ օշարակ, ելակի օշարակ։ օշարակ, այո, ճիշտ է։ Եփել ես հա իրեն։ Թե շատ քիչ երը եկել, երը եկել։ եկավ, երը չեկավ, որտեղ պետք չի, ինքը հետո ողի ելակա, նայեք ինքը ինչ փոքրիկ է, Հա։ հոտը նայեք, առամատը ինչ լավն է։ Ճիշտ է։ Գեշեմ, մի հարևանուհի ունեմ, Վարդիկ Դուք Տերյան։ լսեք, համեն զուգահեռ կարող եք Անահիտը որ երկելու հետ կապված պատմեց, ուրեմն կոնսերվատորիայի տարիներին դեռ որ սովորում էի, մի օր Վարդիկ Տերյան այսպես ջղային իջավ մեր տուն, շատ նյարդային կերպով, ասեց՝ «Հերիք չի երկես»։ Ասացի՝ «Ինչու ինչ ա եղել»։ Ասեց՝ «Հոհանեսի»։ Ինքը այդպես հետաքրքիր կոլորիտային կին է, ասեց՝ «Այնքան էս երկե Հոհանեսի շաքարը բարձրացել է»։ Փաստորեն այնպես է ստացվում, որ այո, երկը կարող է նյարդայնացնել հարևանների, բայց դե արվեստ է, չէ՞, ամեն դեպքում արվեստ է։ Ջան, դու պետք է ինձ օգնես։ Ասա, ինչ պետք է անեմ։ Մի հատ ինձ աղբիտեղ ասա, ես սա գցեմ ու փորձեմ Արի մի հատ օգնել։ հիմա Սելյանայից կարող եք նաև մեր Facebook-յան օգտատերերին Սա եւս մնացել է ողջունել։ ձեզ։ Արի։ Եվս մեկ անգամ հիշեցնենք մեր հեռուստատողներին, որ անպայման Facebook-ում լայքեք, գրանցվեք մեր Facebook-յան էջը մի տնից չենք։ Լատինատար փնտրեք մեզ Facebook-յան տիրույթում, նաև մասնակցության համար կարող եք գրել մեզ։ Կարող ես ուտել, չկսել։ Չէ, Իսկ անգամ թվում է 3 տեսակ երիկ է։ Նայ, քամած մածնի մեջ ես ինչ եմ ընդգրկել։ Մի քանի հատ կանաչ, բուկվալը մի քանի հատ կանաչ զեյթուն, մի փոքր էլ վարունգ, դե բոլոր կանայք էլ մարինատ ունենում են միջև, չէ՞, չգիտեմ որ ամիսը։ Վարունգ կար, այդպես ես էլի մանր կտրտեցի, դե մի փոքր սխտորա, աննշան։ Վարունգ, սխտոր եւ մածուն։ Եվ մի քիչ պապրիկա, մի քիչ սեպի բաժ։ Այո, մածուն։ Երբեմնի ոսկե ձայներից մեկը օրինակ ինձ համար դու ամենալավ ձայներից էիր։ Եթե ոչ ամենալավը, այսպես ասեմ, երգի թատրոնը, չէ, ավելորդ համեստություն չանենք։ Այ մնացածը կարծես թե իրենց ուղին շատ ավելի մեծ այսպես բանով չէ, շարունակեցին հնչեղությամբ։ Բայց Անահիտը
Չէ, մոտ ջան, այդպես մի ասա։ Գիտես ոնց, ոչ թե հիմա ես ինքս ինձ ինքնապաշտպանական էսպիսի ինչ որ մի բան է, այլ ես էլ իմ ուղին եմ ունեցել, իմ համերգային ծրագրերը։ Դե դա գիտեմ, դա գիտեմ։ Ահա, չէ, նկատի ունեմ շատ ավելի հնչեղի մասին է խոսքը։ Մի անգամից բոլորը չեն գտնում, գիտեք, որ շատ դուր ասենք, ես նախորոք իրեն մի փոքր թողել եմ մի փեթեթ քացախ ես անում, որ բոլորը այնպեսի դե համային բաներ ունի, չէ, հիմա էլ արդեն ամառ է, բայց ասեմ, որ այս դրայի բլևրան, այսինքն կաշին շատ չեմ ես հեռացնում, որովհետև ինքը պահում է Սննդարարությունը եւ այո։ Այն Վայրի բնության գրքում անելու լինեի, շատ արագ տեմպերով եմ տանում, ոչ մի բան չեմ, ես հիշում եմ։ ձեր ընտանիքում ես Ալենին տեսա եւ ապշեցի։ Փոքրիկ տղան, որի ես տեսել եմ հիմա տղամարդ է։ Այ դժվար չի երկու տղամարդ մեծ, այսպես Դե աղջիկը Ջանավոր տղամարդ արդեն ինքը ոնց որ օգնում է ինձ որոշ բաներում։ Իհարկե հիմա այդքան շատ չէ, որովհետև նաև աշխատում է։ Հետո գիտեք, երբ որ գալիս է մի պահ ինքնուրույն են լինում երեխեքը, ոնց որ ես հիշում եմ ինձ։ Արվեստի մեջ մեծացած մարդ ու ինքը միշտ ինքնուրույն է։ Միշտ։ Կարող է շատ ասիրուն իր ծնողներին հարգում, բայց մի փոքր հիմա ես սենց եմ անում, այլ տարբեր կերպ անել, Սելերուստատողներ, այսինքն ուշադրություն դարձրեք աջ եւ ձախ կողմերում, բայց այս կողմը պատրաստում է ընտրիկը, այս կողմում ճաշը, դե նախաճաշը արդեն շատ արեցի էլի։ Չէ, լավ է, սրա վրա մի քիչ պապրիկա կանենք։ Ահա, պապրիկան Կաթիլ ձեթ, հիմա դե զեյթունի ձեթը շատ կարելի ասել թանկ է։ Սովորական ձեթ կարելի է կամ կարելի է եւ չանել։ Այդքան պետք չի բաներ Իսկ անել։ 4-ը ինչ ենք անելու։ Այստեղ պաշտետ եմ վերցրել, ես մենք շատ ենք սիրում։ Շպրոտի, կարելի է ուրիշ Բայց պաշտետ։ կարող է մենք մի քիչ Մենք ինչպես գուցե ասեն 3000-ը ուբլիկացիա եւ Չգերազանց է։ Չէ, Դու ես այսպես հիմա 200 ես 200 մտքումդ հաշվարկում ես։ Լուրջ, Լավ։ ուզում եք Անմսակեր եք ընտանիքով։ տղաս չէ։ Բա։ Անա, իսկ այ Սպասում էի, որ ասել տղաս, այո։ գնային տարբերակներին բոլորին ծանոթ եք, դուք եք առողջունանում թե Դե ընդհանրապես ես սիրում եմ, որ գնամ ինքս ընտրեմ, որովհետև կինը միշտ սիրում է, որ ամեն ինչը թարմ, հետո պետքա նայես, Որակով։ ոտը քաշես, արունը ջանը տված չլինի, էս չլինի, այն չլինի, բայց տղամարդը գնում է մի անգամից արնում Այո, եւ նույնիսկ շատ հաճախ գնային Ես այնքան վատ գնորդ եմ, ես որ գնում եմ անգամ Վայ այնքան Ինձ վատ արդեն նախ պետք է մսավաճառները սակարկեմ։ սենց են նայում։ Ահա նախ պետք է սակարկեմ, ինչ ասեն դրանից պետք է Այդ սակարկեմ։ տեսնես ուրեմն մենակ սակարկելը չի, ուղղակի ես ասում եմ այ սա եմ ուզում, այն նա եմ ուզում, որտեվ սա սենց է, որտեվ նա տենց է։ Հետո ելակը հատիկով եմ ընտրում։ ուտում ես կեսը։ Չէ, Չէ։ այնտեղ չեմ ուտում։ Մաչա, մի քիչ է սրանից Ես գտալով որ կսեմ կլինի, լիմոնը կդնենք կողքը։ սրանով կսեմ թե նորը վերցնեմ։ Ես դու քսում ես, համենը 4-5 հատ։ Ես չես Սա ասում, պապանի համար, սա էլ սրա վարպետորեն եմ կսում։ Արի սա։ Մանրակրկի։ Երգչուհի Անահիտ Շարյանին խոհանոցում ենք եւ շատ քիչ ժամանակ է մնացել, որովհետեւ մենք արդեն սկսենք մեր հաշվարկը, տեսնենք արդյոք 3000 դրամի մեջ տեղավորվում Հա, եք բայց թե չէ։ զարմացած եմ, եթե դու ես ամենը մենք այսպես դուր ցեցեցինք ու համապատրաստից պատկերացնում եմ, որ դու պատրաստվեիր։ Այո, հետարքիր բաներ կարող եմ անել, չգիտեմ, բայց Նախաճաշը ունենք, ընթրիկ նույնիսկ արդեն ունենք, մնում է ճաշը։ Բացեք տեսնենք ինչ ստացվեց այդ հացը, թոքը եւ էլ ինչ կար այնտեղ։ ռեհան, ուղակի ռեհան, բազիլիկ եւ լոլիկ։ Որտեղ է ափոխելու։ Դնենք այստեղ փայտի վրա։ Վերեք այստեղ։ Այսպես է մատուցվում է, Ազիզ ջան։ Այս հմտություններով միգուցե խոհարարական որից ծրագիր Շատ է ուզում։ Չէ, սովոր է ավելի։ Սա լավ արեթ է կարծում, այսօր հերոստատեսությամբ գեղեցիկ այսպես։ խոհարարական հմտություններով թոքի միս, լոլիկ, հաց։ Այո։ Եվեր։ Մենք կարող ենք անուն ունի այս ուտեստը։ Անահիտի ուտեստ։ Շարյան։ Շարյանական։ Արա Շարյան։ Սելյանը, մենք կարող ենք անցնել հաշվարկի արդեն, սա ամենն է։
նախաճաշ, ճաշ եւ ընտրիկ սելերոստատողներ, ուր է իմ հաշվիչը։ Սա նախուտեստ։ Քեզ տաղանդավոր Այ սկսենք նախաճաշից։ Ես եթե դու տակ բերեմ սա այստեղ, Հիշեցնեմ, որ օշարակը ես եմ լցրել։ մեծ գործ։ Լավաշը, Լավաշ, մի սկսենք։ քանի հատ լավաշ էր կտրտած այսպես։ Որի մեջ Որի մեջ կատնաշոր, շատ քիչ։ Մեկ վայրկյան լավաշ, ինչքանի լավաշ։ Ինչքանի Դե, լավաշ։ մեկ լավաշ կլինի, թե կես լավաշ է։ Կես լավաշ։ Կես լավաշ։ Մեկ լավաշի գինն է մոտավորապես 110 դրամ։ Լավ 100 ասենք, հա։ 50 դրամ։ Լավ, օքեյ։ 50 դրամի լավաշ։ Անցանք առաջ։ Մի 150 դրամի կատնաշոր, որտեվ կիլոգրամով եմ վերցրել։ 150 Կիլոգրամը 900 դրամ է, կա եւ 1400։ կատնաշոր։ Էլ Մի քիչ ելակ, շատ քիչ աննշան իր օշարակով։ Դա տեսակ ինչքան։ Շատ պտղունցով կարելի է ասել, շատ քիչ 50 շաքարավազ։ դրամի։ Հա, մի այդքան էլ այդ։ 50 դրամի ելակ եւ այսքանով վերջ Այո, նախաճաշը։ այո։ Շատ լավ, անցանք, շատ հետաքրքիր ճաշ։ Շարենական։ Ճաշին թոքի մսից սկսենք երջո թոքի Թոքի միսը 600 դրամ կազմեց մոտավորապես։ Կարող է մի փոքր ավել գրենք, որ պակաս չլինի։ Չէ։ Հենց 600։ 600 լոլիկ, Լոլիկը 2 հատ, սենց այսպեսի։ 2 հատ լոլիկ, ինչքան։ 100 դրամ։ 380 դրամ է լոլիկի միջին 100 դրամ, պրոտեինը, հրաշք, ավելի քիչ է։ Եվ հաց իհարկե։ Հացը 130-ից 160 ա լինում, այս տիպի հացերը, որ գեղեցիկ այսպես զարդարում։ 120 դրամ։ Լավ։ Համոզեցի։ 120 դրամի հաց։ Լավ 130։ 130, լավ 40 գրի։ Լավ 60 գրի։ Մի րոպե, կողմոշ վեկարակ։ 100 ինչքան։ 40, Հացը։ 135։ 30։ Դուք արդեն խանգարում եք քանդել։ 130 դրամ։ Ճաշն էլ վերջ։ Վերջ։ Անցանք ընթրիկին։ Այս բրուսկետաները դե ինքը գիտեք, այս հացերը Գնացել կտրած հաց։ կա ու կեսն է, էլի 130 դրամանոց հաց է, որի կեսը Ահա, փաստորեն 3 հացային տարբերակ։ Հացային ինչու՞ չէ։ Այ, Դա ես պետք չէի է նկատել։ լինի, եթե դա չլինի, բացի 100 դրամի հաց եմ գրում, դարձել հաց 100 դրամ։ Լավ լինի։ Մենք հացի։ կեսի կես Կիտրոն, ալավինը չկա։ կիտրոն ինչքան։ 50 դրամի կիտրոն։ Ինչ եկեք 100 դրամի կիտրոն գրում։ Լավ, 100 դրամի։ Դե քամած մածունը կիլոգրամով են վերցրել։ 350 դրամ է։ Մածունը մենք արդեն հաշվել ենք, չէ՞։ Չէ, համած 61։ Տատնաշոր էր, սա ներողություն։ Համած մածուն։ Ես որ վերցրել Ինչքան։ եմ, դա 300 քանի դրամ էր, բայց նայեք, մեկ ընդամենը քանի կթալ ենք։ 50 դրամ։ Լավ։ 50 դրամի համած Պաշտետ մածուն։ 250 դրամ էր, մենք էլի 4 կթալ ենք քսել, որ Պաշտետ, ինչքան։ երևի էլի 100, հա, 100 թե 100 դրամի։ 80 լավ թող լինի։ 100 դրամի պաշտետ։ 3 հատ բրուսկետա հումուսով, Հումուսը ինչքան 100 դրամի։ 100 դրամի։ 100 դրամի։ Վերջ։ վերջ։ Վստահ եք։ 3-4-5 հատիկ էլ զեյթուն ունեի, ասենք, կանաչ զեյթուն։ Դե այդ ինչա կիլոգրամով զեյթունները։ Մի փոքր էլ վարունգ, կես վարունգ։ Նարինատ։ Վարունգ եւ զեյթուն, լավ։ Լավ 100 դրամ էլ այդ գրի։ Վարունգ եւ Պապրիկան սես տենենց կանայք օգտագործում զեյթուն, են շատ քիչ։ զիթապտուղ։ Գումարի, բոլորը գումարի իրար։ Կանաչ ձիթապտուղը այն որ բանկաներով չի, ինքը կիլոգրամ։ Շատ լավ։ Անցնում ենք վերջնական հաշվարկի սիլերոստայտողներ, հիմա շատ արագ ես փորձեմ ես էլ միասին իհարկե Հələ տեսնենք քո հաշվարկը հենց այս պահին ոնց է աշխատում։ 200, 250, 850, 950, 1080, 30, 1530, 1630, Էս իշ բաներ այն մարդ։ Հիմա մեծ չեն հավատաք, դուք պատրաստվել եք 1600 Չէ, Ոնց էր պատրաստ։ բայց ես դեռ պիտի բան պատրաստեմ, որտեվ սիրում ենք մենք։ Ինչ պիտի պատրաստել։ Յոգուրտը 85 դրամ էր, 3 հատ յոգուրտ։ Հիմա դու ուզում ես լրացնես 3000-ը։ Ուզում եմ։ 3 հատ յոգուրտ, հաշվի 85 դրամով, որտեվ Երեք հատ։ ներքևի խանութում ավելի այդպեսի 250 դրամի յոգուրտ, լավ, 250 դրամի յոգուրտ մի քիչ ավելացրեցինք։ ելակ, էլի մի 150 Ելակ։ դրամի, լավ։ Ինչքան 150 դրամի Լավ, ելակ։ հա, գրի, պետքա։ Ու էլի ինչ։ Ինչ մնաց։ Թխվածքա բլիթը, Լավ, 400 դրամ էլ ավելացրեցինք Հա, այս այդքան։ ամենին, այսինքն դրանով 2030 դրամ։ Կարամելի սալատ սարքեմ չեմ հասկանում։ Մենք չենք կասկածում սերարի ունակությունով, բայց եկեք 2030-ի վրա կանգ առնենք եւ ասենք բրավո ձեզ։ Այս ամենը հավատացրեց։ Բրավո, Դու կարողացաք իրագործել, երջանիկ եմ ձեր ընտանիքի Ես երջանիկ եմ, որ դուք հիմա կարող ա ուտել։ Ճիշտ է ասում, եք տաղանդավոր Մենք մարդը հիմա ամեն չենք ինչում ուտելու, մենք տաղանդավոր է։ բարեխորժակ եք մաղթելու ձեզ։ 3000-ը այստեղ ուժի մեջ է։ Այո։ Կեցեք։
կա։ Սա արդեն բոնուս է Անահիտ Շարյանի կողմից։ Հիմա ինչ անենք։ Այնպես որ չնստեք հաշվեք, որ սա Հաշվենք, գերազանց է։ չհաշվենք, միևնույնն է 3000-ը Մենք չի արդեն ստացել գերազանցելու։ ենք մեր արդյունքը։ Մենք ուզում էինք արդեն հաղորդումը փակեինք, բայց Անահիտը վերջին պահին այս գեղեցիկ բաժակները, այսպես գավաթները դրեց այստեղ։ Մարինան հիմա մանրացնում է, ինչ է սա, բլիթներ, հա? Իչենի։ Թխվածքաբլիթ։ Թխվածքաբլիթները, յոգուրտը հայտնվեց այստեղ, յոգուրտը մենք գրանցել էինք։ Այո։ Հա, այն միայն բլիթները չէին գրանցել։ Մենք բլիթները չէին գրանցել։ Այ հիմա դու սիրու կլրացնես։ Անահիտ, դուք մեզ այսօր ուղղակի չգիտեմ ինչ աստիճանի զարմացեցիք։ Անա ջան, մեկական գտալ։ Չէ, ինչի, լրիվ լցրու։ Ամբողջական յոգուրտ։ Լցրու ամբողջական։ Մի վարքյան։ Խնդրեմ։ Զարմացեք, ազդ զարմացեք։ Այ այսպեսին են մեր հնարամիտ կանայք, մասնավորապես արվեստագետ կանայք, Անահիտ, դուք եւս մեկական կեցեք պիտի։ Ամբողջ օգտագործես Տիգրան, դու ասեցիր Թխվածքաբլիթը վերջում էլի կարող եք ավելացնել ու նույն այդ սկզբունքով էլ մարջան, նայեք։ Ավելացնում ես ընդհանրապես մի քիչ sense գեղեցիկ իրա վրա։ Ես հասկացա, եթե մենք մի քիչ էլ մնանք Անահիտի խոհանոցում, Այս ամենը Անահիտը չկա։ տարբեր դարակներից անդադ ինչ-որ մի բան կհանի եւ կասի, սա էլ կարող է ավելացնել, սա էլ կարող է Եվ այդ ավելացնել։ ամենը չի գերազանցի 3000-ը ոչ մի կերպ։ 3000 դրամ։ Սելյանա, շնորհակալ ենք։ But everything must Կերսեք։ Everything must change. Nothing stays the same. Դիմացավ երկու հոգին։ Դե դժվար շապոյետ, այսպես ասում են ռուսները, չէ։ Շնորհակալ ենք ձեզ։ Շնորհակալ ենք։ Դե արա որ տեսնենք Всё, անում ենք, համբուրվում ենք։ Եվ հիշեցնում եք Ավելացնեմ, մեր Facebook-ան էջի մասին։ Մի տնից չեք լավինատար։ Խնդրեք մեզ։ Ոչինչ լավ, կարաս Like-եք, այդպես անես, նայ։ Գրեք, Դե հիմա գրանցվեք էս հաղորդմանը լցնում մասնակցելու համար, որպեսզի նման Սիրուն չի անակնկալ սենց։ իրավիճակում չհայտնվեք։ Կհանդիպենք հաջորդ շաբաթ գուցե հենց ձեր խոհանոցում։ Լավ մնացեք, գրեք մեզ։ Ան, բայց ասած զարմացար, որ եկան։ Եթե մի քիչ է մնա, Նստեք հաց ուտելու արագացրեք։ Շուտ արեք երեխա ջան։ Գիտես, ահա սրտիս էի գալիս, ասում էի մեկ էլ տեսնես։ որ իմանեք դու ես տաղանդավոր ես, մենք Հա, բոլոր դե թողարկումները կոմոդ կնկարեին։ Դա ֆայցե։ Այլ բոլոր թողարկումները։ Եկեք կանենք, բայց թանկ բան է Ամեն ամիս պիտի անենք։ կանենք, չէ, երեք Այսինքն, տալտուսով